Առաջին հայացքից թվում է երկրաշարժ այս տեսարանը Թորոսյանների բնակարանում է։ Առաստաղը փուլ է եկել հաշված րոպեների ընթացքում։ Հյուրասենյակում այս մարդիկ Ռուսաստանի Դաշնությունից եկած բարեկամներին ներկայացնում էին նոր տունն ու պայմանները, երբ լսում են արտասովոր աղմուկն ու հազիվ են հասցնում դուրս գալ։ Ճեճտոցերով նայենք վերև ու լուստերն ընկավ վար։ Լուստերը ընկավ ներքև, նայեցինք վերև, երեխեսը պապա էլի ճեճտոց կուկա։ Վարսիք երևի երկրաշարժ է։ Հելանք դուս փախան, դռնից դուս ու կմբոց եկավ, պատեզնեինք մենք արդեն, դուս փախան իշտը։ Երկրաշարժ, լավ որ երեխես տաղը չանգնան։ Էլ է շենքով կաբրի։ Սամուշ երկու թաղամասում փլուզման առաջին դեպքը չէ, սակայն իր ծավալներով խոշորներից է հիմնականում պատճառն, ասում են, Գլենդել Հիլս շին կազմակերպության կողմից արված անորակ շինարարությունն է։ Այս կողքի վրա այդտեղ ընդամենը 3-4 մմ հաստություն ունի, եկել այս կողմը, այդտեղ արդեն դարել է 10-15 սանտիմետր համարյա։ Ուրեմն հենց Իրանից պատալոգը ծուռ է եղել։ Իրանքը ծվաղով տզել են, գաջով են տզել։ 88-ի աղետից փրկված ու տարիներ շարունակ փտող տնակներում մի կերպ իրենց գոյությունը պահած այս մարդիկ նույնիսկ հիմա չեն կարողանում իրենց գլխի վրա տանիք ունենալու հաճույքը վայելել։ Անվորակ, անպետք, թե պետոնաժ էտը մեր շաղախը, թե ամբողջ, բացարձակ մեր շենքերը որակ չունեն, բացարձակ բարիս բուն իմաստով, ու մենք ամբողջ բնագիշներով մենք բողոք ենք այդ առում, քանի որ երկարատև մենք ապրել ես շենքերում չենք կարող։ Երկար ապրել այս շենքերում չենք կարող։ Մարդիկ նման բաներ տեսնելով արդեն կվախենան, սարսափ կապրին։ Նման է երկրաշարժի, ինչ տարբերություն։ Երկրաշարժի նկան կորուստ ունեցանք ու հիմա նորից պդի վախով ապրենք, ում է պետք սպես բնագանը, ավելի լավ է գնանք հրապարակում նստենք, չեմ սպես բնագան են տվել։ Մի քանի անգամ հնչած հեռախոսած զանգերից հետո եկավ համատերության ղեկավարը, նայեց, բայց որքան էլ տարօրինակ է, անգամ չզարմացավ։ Մուշում կերգնվող 1056 բնակարանը, եթե կադարվել է վերանորոգում 56-ը, մնացել է 1000-ը, պետք է բլի։ Համատիրության նախագահ ինչ կրնային է, այս կա բլա շենքի մեջը, ստեղ շենքը կբլի, ընդեղ կոյուղին տունը կլսվի, ինչ պետք է ինի համատիրության նախագահ։ Ով է կրելու պատասխանատվությունն անորակ շինարարության համար, 5 տարի առաջ շահագործման հանձնված շենքերը փուլ են գալիս բնակիչների գլխին, այստեղ բոլորն են վախեցած, ասում են, իրենց տներում այլևս հանգիստ քնել չի լինի։ Նազել Ելբակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։